պայքար է հանուն իմ երկրի, իմ ժողովրդի, դա իմ երակներում։ Եկել է իմ պապերից, իմ հայրը, ինչպես գիտեք, Արցախում է զոհվել, իմ պապս երկրորդ համաշխարհային պատերազմում եւ այլն։ Պայքարը հանուն իմ երկրի, իմ ժողովրդի ազատության, դա իմ երակներում է։ Երբեք իմ հայացքները չեն փոխվի։ Ես հասկանում եմ, որ իմ այս հայացքների համար ես անցնում եմ մի ճանապարհ, որով շատ քչերն են պատրաստ անցնել, բայց ես հասկանում եմ, որ առանց այդ ճանապարհի չի։ Մենք ուղղակի ծնկի գալու իրավունք չունենք։ Մենք ուղղակի հանձնվելու իրավունք չունենք, որովհետև մենք տեսնում ենք, որ օր-օրի մենք կորստում ենք այն մեր հայոց պետականության ինքնիշխանությունը, անկախությունը, տարածքները, հողերը, որոնք այսօր փոքր առ փոքր, կտոր առ կտոր հանձնվում են թշնամուն, եւ եթե սա է այն գինը, հանուն այն հայացքների, որը ես ժառանգություն եմ ստացել իմ պապերից, իմ հորից, իմ ընկերներից, իմ հորեղբայրներից, ովքեր այսօր չկան,